Սահմանադրական փոփոխությունների քարոզարշավի ավարտին հասարակության 95%-ը ոչի կողմնակից է։ Այսօր հրավիրած ասուլիսում հայտարարել է ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Լրագրողների դիտարկմանը, թե միասնական ընդդիմադիր դաշտ այդպես է չձևավորվեց և ավելին, Մարտիրոսյանը խոսում է բոլորի անունից անգամ այն դեպքում, երբ խորհրդարանում ժառանգության 5% խմբակցությունն էլ միասնական չէ փոփոխությունների հարցում, ընդդիմադիր գործիչը նկատել է, որ այդ փաստը նույնպես խոսում է այն մասին, որ երկրում արմատական փոփոխություններ են պետք։ Նոր Հայաստան փրկության ճակատի հրավիրած հանրահավաքով և անունազանդության գործողություններով փորձել են կյանքի կոչել Հայաստանում քաղաքական զարգացումները։ Մենք այդ ճանապարհ չունենք, եթե չկա ընդրական ինստիտուտ, ասել է Մարտիրոսյանը։ Մինչևուր է պատրաստ գնալ Նոր Հայաստանը և հնարավոր են արդյոք արճակատումներ։ Հարցին ի պատասխան Մարտիրոսյանն ասել է, որ իրենք արճակատվողներ չեն և բախումների չեն գնալու, բայց ինքնապաշտպանվելու են, եթե իրենց նկատմամբ անօրինականություններ լինեն։ Նոր Հայաստան փրկության ճակատի ներկայացուցիչը վստահեցրել է, որ բոլոր ընդդիմադիրները գործում են բացառապես օրենքի շրջանակում։ Եթե այդ գործի քաղաքազմը չկարողացան կյանքի կոչել, ապա հասարակության մեջ առկա այդ արմատական տրամադրությունները դուրս են ելնելու։ Այսինքն նկատի ունեմ այն, ինչ որ դուք բոլորդ ամեն օր լսում եք, որ միայն զենքով կա փոփոխության հնարավորություն։ Մենք բացառում ենք դա, մենք բացառապես խաղաղ քաղաքացիական անհնազանդության գործընթացների կողմնակից ենք և հենց այդ ուղղությամբ էլ աշխատելու ենք։